Բարև ձեզ, ես Հովհաննեսն եմ, գիդ զբոսավար եմ, փորձում եմ աշխարհին Հայաստանը ներկայացնել յուրօրինակ ձևով։ Մեր Հայաստանում ունենք շատ թաքնված գեղատեսիլ վայրեր, որոնք արժանի են ցուցադրելու համայն աշխարհին, զբոսաշրջիկներին, հենց այդ պատճառով էլ որոշեցի մոտ 1 տարի առաջ զբաղվել այս գործունեությամբ։ Մինչ գիդ զբոսավար դառնալը զբաղվել եմ ծրագրավորմամբ, ներկայումս էլ զբաղվում եմ, բայց ոչ նախկին ծավալներով։ Որպես այդպիսին առաջին փորձառությունը, որը որ բնության հետ կապը ամրապնդեց, դա 2016 թվականին եղբայրներիս հետ Արագածի հյուսիսային գագաթ բարձրանալն էր, որը էլ ավելի կապեց ինձ բնությանը, մեր հայրենիքին։ Հայաստանում ունեմ մի շարք սիրելի վայրեր, որոնցից են Խուստուփ լեռը, Աժդահակ լեռը, Արագածը իր բարձր լեռնային լճերով։ Իմ ճամփորդությունների ժամանակ դրոնից գեղեցիկ տեսանյութեր եմ նկարում, որպեսզի աշխարհին ևս տեսանելի դարձնեմ այդ վայրերը։ Գիդ զբոսավարի աշխատանքի հաճելի կողմերից մեկը նոր մարդկանց հետ շփումն ու կապեր ձևավորելն է։ Այդ նույն հնարավորությունը տալիս է HiConnect-ը օնլայն հարթակում եւ ավելի մեծ մասշտաբներով մեր հայերի հետ շփվելու եւ նոր կապեր ձևավորելու համար ամբողջ աշխարհում։ Առաջարկում եմ միանալ HiConnect-ի իմ էջին եւ ինձ իրական կյանքում միասին ճամփորդելու եւ մեր Հայաստանը բացահայտելու։